Բարի ձեզ։ Ամեկ պլյուս հեռուստաընկերության ուղի եթերով հարց իրավաբանին հաղորդաշարն է։ Մենք գտնվում ենք Լև Գրուպ փաստաբանական գրասենյակում։ Հարգելի ընկերներ, ձեր բոլոր հարցերի շաբաթվա ընթացքում կարող եք ուղղել Լև Գրուպ փաստաբանական գրասենյակի էլեկտրոնային հասցեին, ինչպես նաև ընկերության Facebook-յան հասցեին և հաջորդ հաղորդաշարներին կարող եք ստանալ ձեր հարցերի պատասխանները։ Հարց իրավաբանին հաղորդաշարը նախորդ տարի, երբ ստեղծվեց ԱՄԵ Պլյուս հեռուստաընկերության և Լև Գրուպ փաստաբանական գրասենյակի համատեղ ճանքերով, այն ինքնանպատակ չէր, իր նպատակը մեկն էր՝ բարձրացնել քաղաքացիների իրավագիտակցությունը։ Տեղեկացնեմ, որ այսօր շրջանառվում է Սահմանադրության նախագիծը, նախագիծ, որտեղ ուղիղ թելով տարվում է իրավունքի գերակայությունը։ Արդիաշխարը, այդ թվում և Հայաստանը, այսօր գտնվում է այնպիսի վիճակում, երբ խնդիր է դրված ունենալու սոցիալապես ապահովված, ապահովագրված, անվտանգություն ապահովված հասարակություն։ Որն է այն նոր աշխարհի մոդելը, որը պետք է լինի ուղենիշ։ Այսօր աշխարհի գործող լավագույն մոդելը համարում են եվրոպականը, որն ըստի ոչ միայն իրեն սպառել է, այլ դեմոկրատիայի ազատության անվան տակ կատարվող գործառույթները կործանարել են լինելու և ամայացնելու այդ տարածաշրջանը։ Ձեռնպա մնալով խոսել մնացյալ տարածաշրջանների մասին, որտեղ համեմատած եվրոպական մոդելի սոցիալական անարդարությունները բերել են աղքատության, չքավորության, թշվառության, իսկ այն երկրները, որտեղ սոցիալական արդարությունը չի զիջում եվրոպականին, ով այն ապահովում է երրորդ երկրներին վախեցնելու, ճզմելու գործառույթներով, եթե այսօր նավթի գործոնն է բերում աշխարհի տարբեր երկրներում դեմոկրատիայի անվան տակ, այսպես ասած, տակ գոտիներ ստեղծելու, վաղը խմելու ջրի սակավություն է բերելու նույնատիպ գործողությունների։ Պետք է փաստել, որ աշխարհը դանդաղ, բայց հաստատում իր երկրային օրենքներով, սամանված կարծրատիպերով, ավելի ու ավելի է ընկղվում ու խորտակվում, չնայած գիտական թռիչքներին։ Եվ Երևանի այն պետությանը կամ այն համայնքին, որի ստեղծած նոր մոդելը լինելու է փարոս բոլոր նրանց համար, ովքեր մեկտեղվելու են և կերտելու արևային երկիր, որտեղ կրոնի համար չեն ցեղասպանվելու, որտեղ մաշկի գույնի համար չեն ոչնչացվելու, որտեղ հանրայտ է լինելու, որ բոլորը ծնվել են Աստծո կողմից հավասար և մերկ։ Սույն հետ կապված ներկայացնում եմ իմ տեսակետը։ Երկրի և պետության համար, որպես պետական իրավունքի բաղկացիչ մաս, պետք է թագավորի հետևյալ իրավանորմը։ Երկնքում հաստատված աստվածային կարգը պարտադիր է երկրի վրա։ Բոլոր երկրային օրենքները պետք է փորձակնություն անցնեն Աստծո ստեղծած օրենքի հետ, և այնպիսիները, ովքեր կհակասեն երկնային օրենքին, պետք է ճանաչվեն առ ոչինչ։ Այսինքն, գերական պետք է լինի ոչ թե մարդու կողմից հնարած հիմնական օրենքում մնացյալ իրավական ակտերը, այլ բացարձակի կողմից ստեղծած օրենքի դիկտատուրա, որովհետև կյանքը ցույց տվեց, որ այն հնարավի օրենքները, որոնք չեն համապատասխանում իրավունքին, իսկ իրավունքը դա երկնքում ամրագրված է, կամ մնում են թղթի վրա, կամ էլ դառնում են կործանարար հասարակության, պետության, երկրի, երկրագնդի համար։ Փաստեմ, որ երկնային օրենքով ապրող հասարակությունը, պետությունը ունենալու է հատուկ դրված խաղի կանոններ բոլոր բնակավարների համար։ Ինչու՞ չէ, զարգացնելու այդ խաղի կանոնները ստեղծագործելու է բացառապես ի նպաստ իր շրջապատի, համայն աշխարհի բարօրության և հզորության համար, ուստի նման պայմաններում որքան լայն ու խորը տրվի ազատությունը, այնքան բարձր կլինի մակրագործվելու տոկոսային արժեքը։ Փաստեմ, որ իշխանությունը դա իրավունքի վրա հենված ուժ է։ Որոնք են իրավունքի տեսակները, դրանք են կյանքի իրավունքը, անձի ազատությունը, մտքի, խոսքի, համոզմունքի ազատությունը, ընտանեկան իրավունքը, սեփականության իրավունքը, աշխատանքի իրավունքը և վերջապես արժանապատվության իրավունքը։ Ինչ է Իրանից ներկայացնում կյանքի իրավունքը։ Փաստեմ, որ ապրելու իրավունքը աստվածային այն կարևոր իրավունքն է, որն Աստծո կողմից տրված մարդուն և ենթակա չէ վերցնելու մարդու կողմից, ուստի այն երկրներում, որտեղ կիրառվում է մարդուն օրենքով կյանքի զրկելու իրավանորմը, հակասում է կյանքի իրավունքին և ենթակա է վերանայման։ Կյանքի իրավունքի խախտման ինքնուրույն տեսակ է ցեղասպանությունը, բնակչության առանձին խմբերի կազմակերպված և կանխա մտածված ոչնչացումը, պայմանավորված ազգային, ռասայական, կրոնական և այլ հատկանիշներով։ Կյանքի իրավունքի խախտման ինքնուրույն տեսակ է ինչպես արտագաղթը, այնպես էլ ինքնասպանությունները։
Համարձակում եմ փաստել, որ կյանքի իրավունքի խախտում չէ անհրաժեշտ պաշտպանության կամ ծայրահեղ անհրաժեշտության վիճակում անձին կյանքի ձերկելը։ Կյանքի իրավունքի բաղկացիչ մաս պետք է կազմի նաև բոլոր մարդկանց հավասարությունը գործող օրենքի առջև։ Հայաստանյան իրականության մեջ մարդկանց որոշակի զանգված արտագաղթում է երկրից հենց այս իրավանորմի չգործելու հետևանքով, ինչպես պետական լիազոր մարմինների կողմից, այնպես էլ դատական իշխանության։ Ավելին, երբ պետական լիազոր մարմնի կողմից կայացած անօրինական իրավական ակտը կամ անգործությունը վիճարկվում է դատական կարգով, իսկ դատական իշխանությունը օրենք հարմարեցնում է տվյալ իրավական ակտին կամ դատական հավասար մրցակցությունը ենթադրյալ է, քանի որ դատավորի դարակում արդեն պատրաստի դատական ակտն է առկա, ապա տվյալ պետության մեջ գործելու է ամեն ինչ, բացի աստվածային իրավանորմից, բխող բոլոր կործանարար հետևանքներով։ Կյանքի իրավունքի հետ կապված թեպետ ոչ բոլոր դետալերն ու բաղադրիչները ներկայացվեցին, սակայն այդ ամենը պետք է դառնա կրողը հետևյալ աստվածային իրավունքի՝ չսպանել, տարբերակել և սահմանազատել ինքնասպանությունը ինքնազոհաբերումից։ Ողորմածությունը, ներողամտությունը պետք է մտցվի յուրաքանչյուրի վարվելակերպի մեջ, իսկ դրա բացակայության պայմաններում կիրառվի օրենքով նախատեսված պատժամիջոցներ։ Զայրույթը, ագրեսիան ոչ միայն արգելված չեն մեր օրենսդրությամբ, այլ նաև դարձել են մեր կենցաղի մասը բխող բոլոր կործանարար հետևանքներով։ Հաջորդ կարևոր աստվածային իրավանորմը դա անձի ազատությունն է։ Ազատության սահմանափակումները ուղիղ համեմատական կախվածության մեջ են մեղսագործության աստիճանից, և ընդհակառակը ազատությունը այնքանով է լայն ու խորը, որքանով ակնհայտ լիարժեքը մեղքից մաքրվելու փաստը։ Ուստի այն կարծիքները, որ աստվածաշնչում մարդ իբր ազատազուրկ է, համարում եմ իրավազուրկ։ Աստվածաշնչյան կանոնը լինել հնազանդ պետք է հասկանալ ոչ թե որպես ծառա կամ ստրուկ, այլ լինել օրինապաշտ, իսկ այն զանցողները անկախ իրենց քսակից կամ դիրքից պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Ավելին, հնազանդ լինելու պայմանով է միայն հնարավոր, որ մարդը երբևիցե չմբոստանա իր նմանի նույնատիպ իրավունքների դեմ։ Կարևոր է գիտենալ, որ բացարձակապես ձևականորեն աննպատակ ու անբովադակ ընկալված ազատությանն է դեմ աստվածաշնչյան իրավանորմը, ուստի ազատության մեջ արգելքները պետք է լինեն, սակայն ոչ ավել, քան սահմանված են ի վերուստ։ Մասնավորապես, օրենքի ուժով պետք է արգելվի երկրային կուրքեր ստեղծելու ինստիտուտը, որը չքնաղ ձևով զարգանում է հիմնականում հետամնաց երկրներում։ Մարդուն ի վերուստ տրված է նաև սայթաքելու, սխալվելու, կրկին ոտքի կանգնելու իրավունքը, և ինչպես Աստված է հանդուրժում շատ բաներ, որոնք բացակայում են իր օրենքով, այնպես էլ մեր օրենսդրության մեջ այն պետք է ներառվի որպես անձի ազատության բաղկացուցիչ մաս։ Հիսուս Քրիստոսի հայտնության հետ կապված իր ուրույն մեկնումը կա հոգևոր հարթության վրա։ Իրավական հարթության վրա Քրիստոսի հայտնության խորհուրդը Աստծո օրենքով մարդուն պարտադրած և պարտադիր պայման դիտվող այլ ազատությունների սահմանափակումները պետք է դառնան մեր առօրյայի բաղկացիչ մաս, ինչի կրողը և կիրառողը պետք է լինենք մենք։ Հաջորդ կարևորագույն իրավանորմը դա մտքի, խոսքի և համոզմունքի ազատությունն է։ Ընդունելով հանդերձ, որ ճշմարտությունը չի կարող մեկից ավելին լինել, պարտավոր ենք ընդունել և օրենքի ուժ տալ, որ ճշմարտությունը յուրաքանչյուրի մոտ ընկալվում է յուրովի, ուստի անձը կարող է քննադատվել իր նմանի կողմից մտքի, խոսքի, համոզմունքի համար, սակայն չի կարող դրա համար դատապարտվել։ Մյուս կարևոր իրավանորմը, ես կասեի դա կարևորագույն իրավանորմը, դա ընտանեկան իրավունքն է։ Աստվածաշնչյան այս կարևորագույն իրավանորմը այնքան է աղավաղվել մեր երկրային օրենքներով, անգամ ստացել է օրենքի ուժ, ազատության անվան տակ խրախուսելով նույնասեռականների ամուսնությունը, ինչտեղ Աստված Ադամին տվեց Եվա, տալով ինչպես իրավունքներ, այնպես էլ պարտականություններ, որով էլ հիմք դրեց իր օրենքը, որը իմպերատիվ է։ Այն է, ընտանիքը երկու անձանց տղամարդու և կնոջ միությունն է։ Ընտանիքը կողմերի ազատ կամքով ստեղծված միությունն է։ Ընտանիքը սերունդների ծննդյան ու դաստիարակության հիմքն է։ Ընտանիքը միասնական և անբաժանելի միավոր է։ Ընտանիքը հիերարխիկ կառույց է։ Ընտանիքը համատեղ տնտեսություն վարելու կազմավորում է։ Ընտանիքը մի միություն է,
որը հաստատվում է Աստծո օրհնությամբ։ Հաջորդ մյուս ոչ պակաս կարևոր իրավանորմը դա սեփականության իրավունքն է։ Սեփականության իրավունքը թեպետ ամրագրված է երկրների գլխավոր օրենքներում, սակայն ոչ միայն հաճախ խախտվում է, այլ նաև տվյալ անձին դարձնում է օրենքով բոմժ, որը դատական իշխանությունը կատարում է սիրով, տվյալ անձին դարձնելով կամ պոտենցիալ հանցագործ, կամ էլ պոտենցիալ արտագաղթող։ Միջդեռ Աստվածային օրենքի ուժով մարդուն տրվել է սեփականության իրավունք, այն փոխանցվել է վերջինիս ընտանիքին տնորինել իր հայեցողությամբ պայմանով, որ այն ուղված պիտի լինի իր տունը ու կյանքը բարեկարգելու նպատակով։ Այսինքն, արգելված է օրենքով բոմժ դարձնել այն անձին, ով ցանկանում է շենացնել իր ընտանիքը։ Ավելին, պետք է խրախուսել, պետք է պայմաններ ստեղծել առավել ևս, երբ երկիրը իրեն կոչում է սոցիալական երկիր։ Սեփականության իրավունքի պաշտպանությունը ոչ միայն կայանում է տվյալ անձի գույքի պաշտպանության համար օրենքներ ստեղծել, այլ նաև արգելելը մարդուն ունեզրկել։ Գույքային հարաբերությունների կարգավորման գործում պետք է գերակայի ոչ թե անձին ունեզրկելը, այլ արդարության վերականգնումը։ Արդարության պահանջը համընդհանուր է և չպետք է կախման մեջ ընկնի այլ հանգամանքներից։ Այսինքն, եթե հյուսիսային պողոտան կառուցելու համար այնտեղ գտնվող պետական գերակա շահ ճանաչված տների սեփականատերերին պարտադիր պետք է վտարեին իրենց տնից, ապա պարտավոր էին վճարելու տվյալ գույքի շուկայական արժեքը, այլ ոչ թե կառուցապատողի քմաճյուկով նախատեսված ինչ-որ գումար, որը կրկին դատական իշխանության կողմից օրինականացվեց, դառնալով կործանարար տվյալ հասարակարգի և հասարակության համար։ Սեփականության աղբյուրը պետք է կապված լինի մարդու այնպիսի հատկանիշների հետ, ինչպիսին է նրա աշխատասիրությունը, հնարամտությունը, հնազանդությունը, մինչդեռ իրական կյանքում ցավոք, առավել ևս հետամնաց երկրներում այն բացառապես կախված է ինչ-որ անձի կամ անձանց կամքից, որն ուղղակի արգելվում է երկնային օրենքով։ Ավելին, նման ճանապարհներով հարստություն ձեռք բերած անձինք իրեն ճրճապատող անձանց նետելով որոշ փշրանքներ ինքնաստորացնում են իրենց, որն անթույլատրելի է և իրավան պետք է դասվի ծանր հանցագործությունների շարքին։ Մյուս կարևոր իրավանորմը դա աշխատանքի իրավունքն է։ Աշխատանք, աշխատել ասելով, ոչ թե ուղղակի պետք է հասկանալ այն գործառույթը, որը կատարվում է տվյալ պահին, այլ դրա տակ պետք է առաջնահերթ հասկանալ ստեղծագործելու ունակությունը։ Մասնավորապես, բանանը ծառից հավաքելը, կեղևից մաքրելը և ուտելը որոշակի աշխատանք է իրենից պահանջում, որը կատարվում է և մարդու և կենդանների կողմից, սակայն բանանի ծառ տնկելու կամ բանանի կամ այլ ծառի վրա պատվաստումներ կատարելու, որպեսզի այլ որակի բերք ստացվի, մենաշնորը ի վերուստ տրված է մարդկանց։ Համարձակվում եմ ամրագրել, որ մարդու մեջ Աստծո պատկերն ամենացայտուն կերպով արտահայտված է նրա ստեղծագործելու ունակության միջոցով։ Ստեղծելը Աստծո իրավազորության մեջ է և դրվել է իր կողմից ստեղծվող էակի մարդու մեջ։ Այստեղից մի կարևոր իրավանորմ։ Աշխատանքը, իբրև գիտակցված գործունեություն, երկրի վրա լինելով միայն մարդուն բնորոշ և նրան մնացյալներից տարբերակող հատկություն, համարվում է որպես մարդկային որակական կարևոր հատկանիշ։ Աշխատանքի նմանօրինակ իրավունքը և անսահման հնարավորությունը տիրոջ կողմից տրվեց մարդուն և տարբերվելու և իր տեսակի մեջ մնալու և որպես բարեկեցիկ կյանք ապահովելու միջոց։ Այստեղից հետևություն։ Ի վերուստ տրված է մարդուն ամենը, որպեսի վերջինը ստեղծի, աշխատի, արարի, որը լինելով բարեկեցիկ ապրելու նախապայման օգտակար գործողության գործակիցը լինելու է մոտ զրոյի, եթե պետական մակարդակով չի դրվել խաղի կանոնները աշխատանքային պայմանների և վարձատրության հետ կապված։ Տվյալ դեպքում պետությունը լինելով միասնական մարմին, պետք է ավելի կամ պարզեցված ձևով հնարավորություն տա գործատուին աշխատատեղ ստեղծելու, հսկողություն սահմանի տվյալ աշխատանքային պայմանների վերաբերյալ, իսկ վարձատրության չափը պետք է լինի բարձր։ Փաստենք, որ այսօր գործում է հետևյալ մոդելը։ Պետությունը հնարավորինս մաքսիմալ քաշում է ընդու պարտքերի ու վարկերի տակ գցելով իր գործատուին, գործատուն հաճախ նաև օբյեկտիվ պատճառներով ցածր է վճարում իր աշխատողին, աշխատողը լավագույն ցանկության դեպքում չի կարող նվիրված աշխատել իր աշխատատեղում, եթե աշխատավարձով ընտանիքի մինիմալ պահանջները չի բավարարում,
որի արդյունքում բոլորը դժգոհեն, իսկ աստվածաշնչյան տվյալ շնորը աշխատելու, ստեղծագործելու ըստ էության չի գնահատվում։ Մինչդեռ դեռևս Մովսեսի օրենքում աշխատանքի իրավական կարգավորման ոլորտում պարտադիր պայման է դիտվել աշխատանքային պայմանը, հանգստի իրավունքը, վարձատրությունը։ Տվյալ իրավանորմով գործատուն պարտավոր էր ապահովել աշխատանքի համար հանդուրժելի պայմաններ, բացառել դաժան վերաբերմունքը, հնարավորություն ընձեռել հանգստանալու։ Վարձատրության հետ կապված այն պետք է լինի արդար և ժամանակին։ Թե այսօր այս կարևորագույն իրավանորմը որքանով է ստացել օրենսդրի կողմից դիտվող պարտադիր պայման, հետևությունները թողնում եմ ձեզ։ Ցանկանում եմ փաստել, որ տվյալ գործառույթների պատասխանատուն համարվում է այն երկիրը, որտեղ աշխատում, ստեղծագործում են մարդիկ։ Առավել ևս սոցիալական համարվող պետությունները, որոնք իրենց սահմանադրությամբ ամրագրել են սոցիալական եզրույթը, ուղղակի պատասխանատվություն են կրում երկրի քաղաքացու և աշխատանքային պայմանների և նրանց պաշտպանության ու բարեկեցիկ ապրելու համար։ Մյուս կարևոր իրավանորմը դա արժանապատվության իրավունքն է, այս բառը մեկնումը տրված է տարբեր ձևաչափերով։ Ինձ համար արժանապատվությունը, հարգելի ընկերներ, Աստծո կողմից մարդուն փոխանցված աստվածային հատկությունների հանրագումարն է, ուստի երկրային գլխավոր օրենքում պետք է ամրագրվի, որ պետությունը պարտավոր է ապահովել մարդու ապրելու, ազատ լինելու, մտածելու և արտահայտելու, ընտանիք ունենալու, աշխատելու և սեփականություն ունենալու իրավունքը։ Դրանցից մեկի սահմանափակման կամ բացակայության պայմաններում խախտվում է անձի արժանապատվությունը, որի կրողն ու պատասխանատուն պետք է լինի իշխանությունը։ Ահա այն մոդելը, որը ես պատկերացնում եմ, որը և կարծում եմ պետք է լինի Հայաստանի Հանրապետության սահմանադրության բաղկացուցիչ մասը։ Շնորհակալություն, մեր եթերաժամը սպառվեց, ցտեսություն, միշտ նոր հանդիպում։